Իսկ այժմ ձեզ ենք ուզում ներկայացնել Ծովինար Կարապետյանին։ Ինչ ես ներկայացնելու, Ծովինար? Ներկայացնելու եմ երգ քո անունը։ Սիրով ճանապարհում ենք քեզ բեմ։ Կհասնեմ քեզ, հիմա հավերդ կդառնաս, դու մի գաղտնի քեզ, բայց իմ երգով ես, քեզ կգտնեմ հավատար, քո մտքերում անվերջ մի խաչ է, ոչ նուայով խառնված, քո պատմության մեջ ես մի հերոս եմ, հենց իրահար մոլորված. Խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից, քո անունը սերին իմ հոգին է խենթացնում, քո անունը սերին նոր ուշեր է ատնացնում, ինք ասես հեռանում եմ ես, այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից. Հատացնում են իրար, կամ խավարոր ես, կամ լուսավոր ես, մեկ խաղաղ գետ, մեկ վարար, դեպի խոսերը բարդ ճանապար է, ես այդ փորձում եմ ացնել, քո պարգևած վայրկյանը մի դար է, դար որ փորձում եմ ապրել, քո անունը սերիմ իմ հոգին է խենթացնում, քո անունը սերիմ նոր ուշեր է ատնացնում, ու կրկին կասես հեռանում եմ ես, այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից, քո անունը սերիմ իմ հոգին է խենթացնում, քո անունը սերիմ նոր ուշեր է ատնացնում, ու կրկին կասես հեռանում եմ ես, այս խոսքերը մեզ նորից բաժանում են իրարից. Արի մոտիկ, անունը տասա։ Ծովինար։ Ծովինար, հարգելի հյուրեր, հարգելի հեռուստատեսողներ, որոշակի վերապահումներով, բայց կային շատ լավ տեղեր երգի մեջ, և հարգելով որոշակի վերապահումներով ադամանդես։ Ավարում ենք ենք զարժանացել ես ադամանդի սարճմանը։ Շնորհակալ։